זמן משל קמי ורדץ קמי ורדץ שרו נקיר ז'וטה Եկա մի ժամանակ Արմեն Հովանեսյանը ասեց Էդգար Հովանեսյանը ուզում է երգ գրի Արփասևանի մասին։ Բարի գնանք ծանոթացնեմ։ Ասում եմ, ինչ է, դուք էլ նույն վիճակի մեջ ենք, նե՞, մեր բալվանկայի բանը։ Ծանոթացրեց Էդգարին, հարցրի, ասի, արդեն երաժշտությունը պատրաստ, ասես, չի, այ մարդ, դու գնա տեքստը գրի, բեր, գնայենք, կստացվի, կստացվի, չի ստացվի, չի ստացվի։ Գնացի տեքստը բերեցի մի քանի օրից, նայեց, ասեց, մի քիչ չափը փոխի, չափը փոխեցի բանաստեղծության, ինչ որ գրել ես, հարմար է, մնացա, մնում է միայն չափը մի քիչ փոխես։ Դե, տարա իրավուզածով բերեցի, ասեց, եղավ։ Մի ամիս, թե մի քանի ամիս հետո Արմենը ասեց, արի երկդ լսի ռադիոյում ներինք։ Գնացի, լսեցի երկը, այ մար, ինչ երկ է, ասեցի, Արմեն ջան, այս երկը անմահ երկ է, ոնց որ ինձ հետ կապ չունի։ Տենց էլ երկը տարածվեց, Արշավիր Կարապետյանը երկեց, հետո Լիս Սարյանը երգեց, հետարքերն էր, որ երգեց Զարթնի Լաոյի հետ միասին և նույն ուժգնությամբ այդ երգերը հնչում էին։ Ես ընդեղ այդ համալիրում, որտև երգացա գլուխտուվեցի, դառա նշանավոր մարդ։ Փոխելով իր ճամփանը թարավոր ու հին, հերավորը դեսիլքովը թարված, Խենթափարը ճեղքում է շղթան լեռներին, Վիշաբակաղ ու ձուրի մարպան։ Երասևար, ձարավ իմ սևար, Պարսիկ զովերի արկա, Սպասիր սևար, շոչ կաշիր սևար, Կոգիր մեշտապում արպան։ Յուրի Սահակյանի բանաստեղծությունների մեջ կա միտք, կա խորություն, կա խաղ, կապված բարի հետ, կապված խոսքի հետ, կապված գեղեցիկ պատկերների հետ, այն կերպարները, որ ստեղծում է Յուրի Սահակյանը, այնքան կենթանի են, այնքան մաքուր են, այնքան մանկական են, որ հնարավոր չի անտարբեր թողնի որևէ կոմպոզիտորի։ Առաջի ծանոթությունը եղավ կապած իմ տղայի մանկական բանաստեղծություններ սովորեցնելու հետ և ամենահետաքրքիր այն է, որ այն բառախաղը, ինչը որ շատ յուրահատուկ է Յուրի Սահակյանին, անմիջապես ընկալեց նաև վեց